Ես պատրաստել եմ թիթեր, օգտագործել եմ մի 1 շրջան, 1 ձվածիր եւ 4 համար վերցրել եմ 1 հատ երանդուն եւ քարակուսի։ Իսկ թիթերի համար վերցրել եմ կարճ 2 հատ փոքր ուղարկում, մի հատ շրջան, մի հատ ձվածի եւ 4 հատ եռանդուն։ Կարո՞ղ եմ հիմա ես պատրաստել գերեզմանը։ Պատրաստել եմ ծաղի, որի համար օգտագործել եմ տարբեր գույնի եւ չափի շրջաններ։ Մի հատ մեծ քարակուսի, 2 հատ փոքր քարակուսի։ Օգտագործել եմ 2 հատ մեծ եռանդունի, 2 հատ փոքր եռանդունի։ Լացեք երեխեք։ Ես ստացել եմ բուն։ Ունեմ պատրաստել, որի համար օգտագործեմ մի հատ երանգյուն, մի հատի շրջան, մի հատ քարակուս։ Ես պատրաստել եմ ձիտիկ, որը ես օգտագործել եմ 2 հատ երանգյուն, 4 հատ երանգյունի, մի հատ քարակուսի, 2 հատ ուղանգյունի։ Օգտագործել եմ 1 հատ շրջան եւ ստացել եմ արև։